Şilaki marzi muay thai yavak akadi yavak marzi çako peto yana gouna kuchan pe pastum iro kuchuna. Hiç basta getnere in istibi çakın kalum yamama kuchun Arabeliyev sfor mer kagakum Arabeliyan ayes martar vestuni intamena yerku tarba patuchun. Hakop digdel mastak sele metsa sakneri araştırıcan bersumlerin kagdel haktori patvandani. Koyem kazimek hink mastak sof mastak sink yev umnetsan pavagani lur çajoguçunler yerek araçitek Yev yergü yegror tek. Mısalakleri zammasın çen manasıl hakop peto yani sana. Karasun indi kilogram kaşayın Artur Martirosyanu. Hisun çoğuz kilogram kaşayın Hovannes Navasarziyana Arzate Park Even Statsen. İsk şempiyonu Voske medalleriye Najarasel. Yutarasun me kilogram kaşayın Ham Հաշպորտացի վնորը արդեն հասել եմ չեմպիոն դառնալ Հայաստանի առաջնությանը ունեցել եմ երկու մենամարտ երկուներ ավարտել եմ նոկաուտով եւ դարձել Հայաստանի առաջնության չեմպիոն Մենք ամենակամ պարում եմ 3-4 ժամ մեր աշխատասերության եւ քարտնաժան աշխատանքի շնորհիվ մենք հասել ենք բարձունքներին եւ կարող ենք ամեն մրցումներին մեդալներ բերել Muay Thai-ում կամ Թայլանդական բրոնզկա մարտում պաշտոնական մրցաշարերն այնքան էլ շատ չեն ուստի յուրաքանչյուր հրավեր ոգևորությամբ են ընդունում Շիրակի մարզի հավաքականի անդամները բացի Հայաստանի պաշտոնական օակումպայի նախարարություններից անցկացվում է նաև միջազգային մի քանի ստուգատես որոնցից մեկին էլ առաջիկայում կմասնակցեն Հակոբ Պետրոյանն ու իր աշխատակիցները Աբակայում մենք անցկացնելու ենք միջազգային առաջնություն պրոֆեսիոնալ Muay Thai ֆորում մասնակցելու են Կովկասի ազգերից մեր ընդրանին պատրաստ է եւ հիմա պատրաստվում է աշնան այդ մրցաշարին Այս մարզաձևը թե իշկանով զարգացում կա պրիմեր քաղաքում դժվար է ասել է։ Առայժմ Թայլանդական բռնցքաբարտում այնքան էլ մեծ չէ այս մարզվողների թիվը։ Սակայն այս կոնտակտային դինամիկ մարզաձևը դիտարժան է էությամբ։ Ուստի մարզիչն առաջնորդվում է լավ է քիչ, բայց լավ սկզբունքով։ Խանակը որակի կազմում ժամանակի ընթացքում։ Իսկ առաջիկա միջազգային մրցաշարի լավ մասնակցելու համար հարկավոր են հետևողական ու տկնաճան մարզումներ։ Մարզիչն ու իր սաները հույս ունեն, որ մրցանակներ կնավաճեն նաև այդ ստուգատեսում։ Սամվել Աղայանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։